Մտածում էի, պետք է բարկանամ այն ամենի պատճառով, ինչը տեղի ունեցավ ինձ հետ։ Բայց դժվար է սրտում զայրույթ պահել, երբ աշխարհում գեղեցիկն այնքան շատ է։ Երբեմն ինձ թվում է, որ ես այն տեսնում եմ ամբողջովին, ու դա անտանելի է դառնում։ Սիրտս օդապարիկի պես լցվում է նրանով ու թվում է, ուր որ է կպայթի։ Այդ ժամանակ ես ուժասպառ եմ լինում ու դադարում եմ դիմադրել նրան, իսկ նա անձրևի նման ներծծվում է մեջս, ու ես երախտագիտությունից բացի այլևս ոչինչ չեմ զգում։ Իմ փոքր հիմար կյանքի ամեն մի ակնթարթի համար։ Ես վստահ եմ, դուք չեք հասկանում, թե ինչի մասին եմ ես հիմա խոսում, բայց մի անհանգստացեք, դուք կհասկանաք, երբևէ կհասկանաք։